Tunnel nu an kaptun harçakelu voroshuma, amra gretina nun tvakani dektemeri tasi hanra velo. Da hiravi patmakan iradartutyune hay jogorthi noraguin patmutyan mech. Ayo, Artsakhi mets zhogovutyunneri shat tan gnov trvets. Ankam ink ishkhan aprelu voroshumen u dra iragortsuma. Artsakhi zhogovurte katerel e ir patmakan utrutyunu, pashpanel e ir azgayin iragutyunere patadrvats paterasmum yev aysor karotsum e azad zhogovurtakan petutyun. Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը սահմանադրորեն և փաստացի անկախ է և ինքնիշխան, սակայն միջազգայինորեն չճանաչված պետություն է առաջավոր Ասիայում։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը պատմականորեն կազմում է մեծ հայկի Արցախ նահանգի մի մասը։ Աշխարհական և քաղաքական դիրքով Արցախը կարևոր դեր է խաղացել հայոց պատմության մեջ։ Հայ մեծանուն պատմաբան Լեոն Արցախը համեմատել է հայկական միջնաբերդի հետ, առանց որի անհնար է երևակայել Հայաստանի սրտի այն արարատյան երկրի պաշտպանությունը։ Այժմ Արցախը կայացել է որպես երկրորդ հայկական պետություն Արցախում։ Ես հասկացա, թե Արցախում ինչն է մարդուն հպարտան։ Պահում ոգին ամպերից վեր, ու ձուլված են հավատ ուսեր։ Ես հասկացա, թե Արցախում ինչն է մարդուն հերոսացում, որ շղթայված փոքրիկ հողում ազատության երգն է ճանաչում։ Ես հասկացա, թե Արցախում ինչն է մարդու միշտ մարդ պահում, և ինչպես է, որ արցախցին հուսուլով իր հետ է կապում։ Ես հասկացա, երբ ինչ ճպտաց մռավ սարը, անուշ կանչեց գետը քանդար, ավոտ դարձան գանձասարը։ Չկա ոչինչ հայրենիքից առավել սիրելի։ Հայրենիքի երգը հնչել է մեզանում առավել կամ պակաս ուժեղ երիշեից ու խորենացից սկսած միջև մեր օրերը։ Այդ գաղափարը կարմիր թելի նման անցնում է մեր գրականության միջով սկզբից միջև մեր օրերը։ Դարձել է մի անբաժանելի հատկանիշ, գունավորել է մեր ժողովրդի միտքն երևակայությունը դարեր շարունակ, անշուշտ իր կոնկրետ ձևերի որոշ ուներով ու տարբեր գույներով, սակայն էությամբ միշտ նույնն է մնացել, մի զորություն, որը մղել է մի մաքրիոսության դեպի աներևակայելի լարում հոգեկան ու թակած էներգիայի, ինձ ձեդարձել այդ անկախ հայրենիքի, այդ ազգային գոյության գաղափարը։ Հայրենիքից դուրս չկա երջանկություն։ Ամեն մեկը թող նստի իր բնում, և թող արմատներ խրի իր հայրենի հողի մեջ։ Երջանկություն։ Երջանկությունս, իմ Արցախ աշխարհ, քո անունն է լույսին բախտի սյունը, ապրել քեզ համար, կռվել քեզ համար, զոհվել քեզ համար երջանկություն։ Ապրում եմ կյանքում միշտ քո հավատով ու քո սիրով եմ շրջում ես կյանքում, քայլում լուսաշող քո ճանապարհով Արցախյան երկրի հանրապետություն։ Դժվար է ապրել առանց հավատի, հավատը պետք է դրոշ դարձնել, հավատով հաղթել նենգին կավատին, հավատով հաղթել ճամփաներն անել։ Երջանկությունս հենց այս է, որ կա, երջանկությունս ազատ ապրելն է, երջանկությունս կյանքն է արել կա, ու մարդկանց ճանկին միշտ արևելն է։ Դու ես, Արցախ իմ երջանկությունս, սերս, երազս, հավատս դու ես, ես ինչ, նույնիսկ ես ակնթարթ չկա, իսկ դու մի ամբողջ հավերժություն կա։ Շուշի, Շուշի, իմ Շուշի, աչք տայցու է դեղ էլ չի մշուշվի։ Ահա տեսնում ես քո որդիների եկան գրոհով, արդիների պես թռանու եկան, և անգղները թողին գնացի։ Ժամերգությունը ավերակ վանքում, եղիցի լույսնոր Շուշիում, իմ ավտոմատը լռում է մի պահ, ապա ճարճատում որպես ավետում մեծ հաղթանակի։ Ուր են զանգերը այս սկավանքի, ամեն տեղ հետքեր թուրքական վարքի, ամեն տեղ ավեր սարերի ցելյեն, ող վրեժն առել սրբապղծելով շիրիմներին անգամ։ Շուշի, իմ Շուշի, իմ ազատ Շուշի, իմ պայծառ Շուշի, աչքդ լույս Շուշի, աչքդ այսուհետև էլ չի մշուշվի։ Մարդ աչքը բացում է աշխարհի վրա իր ծնված վայրում, այնտեղ նրա հետ խոսում է աշխարհը իր խորհուրդներով, իր հրաշքներով, այնտեղ նա տարվում է հափշտակում աշխարհով, այնտեղ իր մանկության օրերը վիշում և շրջապատի իրերի հետ։ Այնտեղ սիրում է նա ու երազում,
Երբ գնում ու ուրիշ երկրներ, առարկայորեն ավելիս զգում է, որի երկիր ավելի գեղեցի, սրտախոս է, ու քանի հասակն առնում է, ավելի խորն է զգում, որի երկիրն անփոխարինելի է, քաղցր, միակ սիրելին, ահա թե ինչ է հայրենիքը. Սիրել հայրենիքը նշանակում է անսահմանորեն ցանկանալ նրանում իրականացված տեսնել մարդկության լավագույն երազանքները և իր ուժերի սահմաններում նպաստել դրան։ Արցախյան ազատամարտի անմահ հերոսների մեծագույն հուշարձանը ազատ ու խոզոր Ղարաբաղն է։ Համայն հայության պահն է զորացել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության զարգացմանն ու զորացմանը։ Ակնհայտ է եւ այն, որ որպես քրիստոնյա ժողովուրդ ու ժողովրդավարական արժեքներ դավանող հասարակություն, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը ոչ միայն ձեռքով պաշտպանել, այլև ստեղծագործ աշխատանքով ամրապնդել է ազատ ու անկախ ապրելու և ժողովրդավարական Եվրոպամետ արժեհամակարգի հավատարի մնալու իրավունքը։ Մենք ապրել ենք ազատ ու անկախ մարդ լինելու բերանքը և այն ոչ մեկին չենք ձգի, նույնիսկ Քալևան բարբարոսին։ Թող հաղթական խաղաղություն թևածի մեր լեռնաշխարհում, պատմական Հայաստանի Արցախ նահանգում։ Շնորհավոր տոնդ շնորհավոր անկախության տոնդ Արցախ։ Երկ Ղարաբաղ։ Ղարաբաղի մաքուր է դու, ապյուրից է մաքուր է դու, երկում երանի եմ, բախշեմ կյանքս կես Ղարաբաղ, երկում երանի եմ,